Okay, բարև ձեզ, բարև բոլորին, ես Գեղամն եմ Հակոբյան, սոցիալական մեդիա և թվային մարքետինգի մասնագետ, աշխատում եմ ոլորտում արդեն 5 տարի է ու աշխատել եմ և ամերիկյան, և գերմանական, և հայկական ընկերությունների հետ. Այսօր մի փոքր խոսելու եմ մարքեթինգի և կոնկրետ սոցիալական մեդիա մարքեթինգի կիրառման մասին, իմ արդեն գործընկերը նաև խոսի Figma-ի մասին, ժամանակի առումով մի փոքր խտածվածություն ունենք, մենք ուզում էինք ավելի երկար տևեր, բայց փորձենք ամենա մաքսիմալ հակիրճ կերպով ներկայացնենք. Մարքեթինգը որպես տերմին ամբողջ աշխարհում ունի ավելի քան 5000-ից ավելի սահմանում, սակայն մարքեթինգին ես հիմա եմ տալ հետևյալ սահմանումը, ես իրեն անվանում եմ բիզնես փիլիսոփայություն, որովհետև այն քեզ հնարավորություն է տալիս լինել բավականին կրեատիվ, սեփական լուծումները գիրառել, որպեսզի բիզնեսը ապրի ինչ-որ քանակությամբ հաջողություն, իսկ հաջողությունը միանշան կախված է վաճառքների հետ։ Հիմնական ամենաշատ գործածվող աղբյուրները, որոնք մարքեթինգում հարկավոր են, որպեսզի ուսումնասիրվեն, դա ALDP 1 էջանոց մարքեթինգային պլան գիրքն է, որի ամենավերջին հատվածում մենք ունենք 9 կետերից բաղկացած կարևոր կրիտերիաներ, որոնք հարկավոր են բիզնեսի ցանկացած իրարման ընթացքում, այսինքն, եթե ունենք բիզնես ու ընտրում ենք թիրախ, պետք է հասկանանք, որ այդ մարդը սկզբնական շրջանում չի ճանաչում մեզ։ Ինչպես անել, որ այդ մարդը մեզ ճանաչի, ինչպես ստեղծենք հետաքրքրություն, ճանաչման փուլը հենց մեզ մոտ կարմիր գույնով է նշված, 3 քայլերի հաջորդականություն, ինչպես անել, որպեսզի ճանաչվենք ինձ կողմից, հաջորդ 3-ը տեղեկատվություն մեր մասին, մեր պրոդուկտի, տրամադրած բրենդի և միանշանակ արդեն 3-րդը հենց վաճառքներն են, այսինքն իմացել են, մտել են մեր էջ, չգիտեմ, մեր կայք, ճանաչել են մեզ, բայց դա միանշանակ վաճառք դեռևս չի ապահովում, կան ևս 3 քայլեր, որոնք պետք է հետևենք, որպեսզի վաճառք ապահովենք։ Այս կետերի մասին ուզում էի առանձին շատ այնպես ավելի մանրակրկիտ խոսել, բայց ժամանակը չի հերիքում, եթե տեսնենք կա ուրիշ լսարանում ավելի երկար ժամանակում, կարող է եւ հատուկ այս 9 կետերի համար վերցնենք։ Իմ սոցիալական կայքերի մասին փոքր, ես բավականին ինտրովերտ եմ սոցիալական հարթակներում, բայց վերջին շրջանում սկսել եմ ավելի ակտիվ գործունեություն ծավալել, այս Twitter-ը, LinkedIn-ը և Instagram-ը, ինչի եմ այս 3-ը առանձնացրել որպես հարթակ, Twitter-ը հայկական տիրույթում մտավ պատերազմի շրջանում, ինչպես գիտենք, որպես տեղեկատվական հարթակ ու ամբողջ աշխարհում ամենաշատ engagement կամ ներգրավվածություն, այսպես ասեմ հայերեն ասված, ապահովող կայքն է համարվում ողջ աշխարհում։ LinkedIn-ը միանշանակ ակադեմիական ոլորտի անձանց համար նախատեսված պլատֆորմ է, որը միանշանակ խորհուրդ կտամ, եթե փնտրում եք աշխատանք կամ փնտրում եք գործընկերներ կամ ցանկանում եք ձեր ընտրած ոլորտում հաջողությունների հասած մարդկանց օրինակին հետևել, օրինակի համար, հա, այսպես, եւ Instagram-ը միանշանակ, որի ամսական Instagram-ում ամսական 1 միլիարդից ավել ակտիվ օգտատերեր են ավելանում։ Մարքեթինգային, այո, 1 էջանց պլանի մասին 3 փուլերն են, առաջին փուլը հենց նախափուլ են կոչում կամ հեռանկարային համակարգ, ընթացքի փուլ և ետնափուլ։ Իմ թիրախային շուկան եմ գտնում սկզբնական շրջանում շուկային հասցեագրված ուղերձ, այսինքն մարքեթինգ մեսիջ, օրինակ կարող եմ բերել, Nike-ինը, ինչպես գիտենք, just do it, օրինակ, վերացական մեսիջ, բայց իր մեջ պարունակում է միանշանակ շատ իմաստ։ Nike-ին մենք ասոցացնում ենք սպորտի, առողջ ապրելակերպի հետ, նույնպիսին նա նաև ուղերձը Coca-Cola-ին, օրինակ, Coca-Cola-ն ասոցացվում է անթատ ինչ-որ fast food-ի կամ ընկերական ինչ-որ ժամանցի հետ, այդպիսին օրինակներ կարող եք տեսնել Coca-Cola-ի գովազդային հոլովակներում, իրենք փորձում են, այսինքն ինչ-որ մի գաղափար կապել բրենդին, տալով միանշանակ իրեն մեկ նախադասությամբ կամ մեկ բարակապակցությամբ սահմանում։ Հաղորդակցման միջոցները, որ կիրառում ենք թիրախային շուկային հասնելու համար, այսինքն կլինի Instagram, Facebook, email marketing, կլինի SMS marketing, որը Հայաստանում իրական շատ-շատ լավ արդի ուղղվածություն է, Տեքսատել ընկերությունը զբաղվում է իմ SMS մարքեթինգով։ Ընթացքի փուլը, երբ որ մեզ ճանաչում են, պետք է մուտքերի տվյալների հավաքագրման համակարգ մտածել, այսինքն ինչպես հավաքենք այդ մարդկանց ինֆորմացիան։ Լավ իմպլեմենտացիայի օրինակա email marketing-ը, որը օգտագործվում է, այսինքն մարդկանց մեյլեր ենք ստանում եւ շարունակաբար տեղեկատվություն տրամադրում մեր բիզնեսի վերաբերյալ։ Մուտքերի սնուցման համակարգ, մուտքերի վաճառքի փոխակերպման ռազմավարություն։
Եվ Վիետնամփուլը արդեն երբ որ հետաքրքրվել են մարդիկ, իրենց կայքի, ձեր կայք մտել են, իրենց email-ի հասցեն տվել են, հեռախոս համար տրամադրել են, վերջ, հիմա ունենք իրենց բազան, բայց ինչպես այդ իրենց ինֆորմացիան վերածենք վաճառքի։ Վիետնամփուլը հենց 3 հայլերի հաջորդականությունն է, որը պետք է կիրառել վաճառք ապահովելու համար, ինչպես եմ համաշխարհային մակարդակի ընդդիր փորձառություն ապահովում, երկարացնում հաճախորդների կենսաթիկլը, հաճախորդների կենսաթիկլը երկարացնում ենք հետևյալ կերպ, այսինքն հաճախորդը մուտ գործեց մեր խանութ սրահ, օրինակ, չգիտեմ, առավ մի հատ կոշիկ, բայց դա չի նշանակում, որ այդ մարդը վերջ վաճառքն արեց, մենք ունեցանք մեր պլյուսը, այդ մարդուն շնորհակալություն ենք հայտնում, ինքանցնում առաջ։ Ոչ, պետք է այնպես անել, որ մարդու գործունեությունը կոպիտ ասած, հա, ձեր բիզնեսում երկարի։ Սա հենց կենսաթիկլի մասին է խոսում եւ ինչպես եմ կառավարում եւ խթանում ուղղված հաճախորդներին։ Հիմա մի հարց, հա, քանիսն է մասնակիցներից պլանավորում ունենալ սեփական բիզնես եւ ինչու եք մտադրվում ունենալ, հա, սեփական բիզնես։ Լսում ենք։ Շատ լավ, ուրիշ պատասխան։ Ես աշուն բիզնես չակառավարի ուզում եմ ասել։ Շատ լավ, ուրիշ պատասխաններ չունենք։ Լավ, հիմա մի փոքր ստատիստիկա, հա, բիզնեսների ավելի քան 50%-ը եւ ոչ պակաս քան 90%-ը առաջիկա 5 տարիների ընթացքում ֆեյլում են, ու ցանկացած մոտ գործ ունեցող բիզնեսը ունի միանշանակ 50-50 գործունեության հավանականություն, ու առաջին 5 տարիների մնալու հարցում ունենում է բավականին էլ ավելի շատ ռիսկեր։ Դրա համար սեփական ստարտափ հիմնելը, այսպես ասեմ, հա, ոչ կոպիտ ասած, ոչ բոլորի անելիքն է, կոպիտ ասած, հա։ Իսկ ես ցեզ ինչու են բիզնեսները տանուլ տանում։ Որոնք են պատճառները, որ բիզնեսը կարա ուղղակի չշարունակի գործունեությունը։ Եթե ոլորտը փորձ չունես, ոնց որ նոր ես մտ գործում բիզնես, նոր բիզնես ես հիմնադրում, դու այդ ոլորտի վարտություններին ու experience չունես, էլի կարծած, ու չգիտես էլի ինչ challenge-ի կհանդիպես, ու դու կարաս տանուլ տաս, ես ասում եմ։ Շատ լավ, այսինքն risk management-ին նաև պակաս կա, ռիսկերին օպիտ ասած առերեսվելու խնդիր, եթե չունենք ուրիշ պատասխան, ասենք։ Ինովացիոն մակարդակը բիզնեսի դեմեստերվի, նայած այդ պայն չկանով այդ բիզնեսը արդի, ու այդ էլի արդի ասելով չկատիպնեք, կիչ ավերուկ, եթե միասնց որինակով բերեմ, հիմա մի պս հենց արդերի ուժակ մոտա հետաք չեն, պահանջարկի հետ կապված, օրինակ կարող ենք բերել fidget spinner-ները, եթե հիշում եք, այդ ուներ բավականին մեծ պահանջարկ, բայց իր կիրառությունը ասենց սկսեց իջնել արագ, կամ COVID-ի շրջանում զուգարանի թղթերի օրինակ կիրառումը, սալֆետկաներինը, այսինքն հենց ճիշտ կիրառելիությունը, երբ որ կա դրա պահանջը, հա, բուն։ Լավ, ունեմ, պատկերացնենք ունեմ շատ լավ ապրանք կամ սերվիս, բայց այսպիսի մի հարց էլ, ընդհանրապես մարքեթինգը անհրաժեշտ է, եթե ես ունեմ շատ լավ բիզնես, ընդհանրապես մարքեթինգը պետքա, որ մարդ գնա մարքեթինգ սովորի, որ կարողանա product կամ service վաճարի, կամ ընդհանրապես էլի պետքա մարքեթինգը, ինչու է պետք մարքեթինգը, հենա կգնամ վաճարքներ կսովորեմ, sales manager կդառնամ, ծախեմ էլի մի ձեր։ Բարձրը ձեն է սովորում, բայց ոչ քո ապրանքը ներկայացնելու էլի։ Դու գիտի նախ առաջ գնաս այդ ապրանքը ներկայացնես, որովհետև վաճարքի քո գիտելիքները ունի, որ վաճարես։ Շատ լավ, ես եմ այդպես ասում, գործը դրանով էլ էր, որ բարձր կոպիտ ասած սերվիսները։ Ես դրա ռեգլամենտը ու մենք դա կսկսենք դուրս կոպիտ ասած փառած։ Միտեղ ու մտածեք լավ չի։ Շատ լավ, ուրիշ եթե չունենք, անցնեմ
Առաջ, լավ, մարքեթինգի միած այս սահմանում, հա, ինչի է մարքեթինգը կարևոր, մարքեթինգը ռազմավարությունն է, որը կիրառվում է ձեր իդեալական թիրախային շուկան, ձեր կիրառվող տարբերակներ, մեթոդները, որպեսզի ձեր թիրախային շուկան ձեզ շատ այն աստիճան սիրի, վստահի եւ ճանաչի, որ դառնա ձեր հաճախորդը։ Մարքեթինգի հետ ասոցացվող շատ տերմիններ կան, հենց առաջինը հետազոտություն կամ անգլերենում research, որը պարտադիր պայմանագրում, գովազդներ, բրենդավորում, գումար, ստրատեգիա, վաճառքներ, հանրային կապեր, product-ի տեղահանում, ուղիղ մարքեթինգ եւ որոնողական համակարգ։ Այսինքն գործողությունների շարան, որը կիրառվում է հենց մարքեթինգում վաճառք ապահովելու եւ ընդհանրապես հա նոր մարդկանց բերելու մեր ասպարես։ Մի հատ հետ այսպես հարցաշար էինք իրականում կազմակերպել հասկանալու համար մարդիկ ինչ գիտեն ու ընդհանրապես հա զրոյից իմացող մարդուն մի քիչ մարքեթինգի մասին բան պատմենք։ Մարքեթինգի մասին մարդիկ շատ կարծում են, որ ինքը ապագայի մասնագիտություն է, շատերը կարծում են, որ ինքը մեռնող մասնագիտություն է, որի հետ ես համաձայն չեմ։ Մարքեթինգը մնալու է ասպարեզում ինչի, որովհետև այն մենք գործ ունենք մարդկանց հետ, մենք գործ ունենք մարդկանց համոզելու հետ, որպեսզի մեր վաճառքը ապահովենք։ SMM-ի մասին, հենց ասում ենք SMM, մարդիկ մենակ Instagram, Facebook են պատկերացնում ու այդ շատ մեծ խնդիր է, որովհետև սոցիալական մեդիա մարքեթինգ ինչի նշանակում այդ երկու արտակները, նշանակում է Twitter, LinkedIn, Quora, Reddit, նշանակում է նաև Telegram, Discord, կոնտենտի ստեղծում, վերամշակում ու այսպես շարունակ։ SEO-ի մասին շատ քիչ տեղեկատվություն կա, SEO-ն գիտենք ինչ է։ Ինչպես հաճ է գրած, ասում եմ, ոնց է բացվում SEO-ն, Search Engine Optimization, որոնողական համակարգի մասին է, email marketing-ը, email marketing-ը իրականում հայկական տիրույթում վերջերս է շատ viral գնացել, որ անընդհատ այնպես այսպես ասում են, էլի, այն որ ասում են չերեսչուր շատ են գրում, ուզում ես բլոկես հանգիստ ապրես քո համար, այդ այսպես սովորական դարձել է մտածելակերպ, բայց այտենց պետք չի անել, պետք, որովհետև շատ գրելու արդյունքում ընկնում ենք սպամ, կա content marketing, ինչպես գրել ճիշտ content, որը գրավի, եւ traditional marketing-ը դա ավանդական marketing-ն է, որը online-ի հետ ընդհանրապես կապ չունի։ Այսինքն ինչպես անել, որ օրինակ հա մեր աչքին երևացողները, օրինակ poster-ները տեսնում ենք, սա ինչ որ քայլ է, օրինակ մարքեթինգային սուպերմարկետներում կան շատ մարքեթինգային քայլեր, օրինակ գնում եք hedge fast food կորտեր գնալիս հաստատ նկատած չեք լինի, բայց արագ երաժշտությունն է միացված, դա միացված նրա համար, որ դուք գնաք արագ ձեր հացը ուտեք ու լքեք, որ ընդդեղ ձեր փոխային ուրիշ մեկը գա նստի։ Սուպերմարկետներում դանդաղ երաժշտություն է միացված, որ դուք կարողանաք այդ դանդաղ երաժշտության տակ երկար մնաք, ընդեղ օրինակ կասայի կողքին դրված են ամենատենց թեթև ապրանքները, որոնք շատ պահանջարկ ունեն, մաստակներ ու ցենց շարունակ։ Նաև տենց շատ էլի քայլեր կան մարքեթինգային, merchandising-ա կոչվում, հենց ինչպես դնել կոնկրետ տեղավորել ինչ որ մի ապրանք, որը հենց psychologically, այսինքն հոգեբանորեն կապ ունի մեզ հետ։ Ես երևի թե շատ-շատ խոսացի։ Հա։ Լավ, ես իհարկե շարունակություն կա, բայց որ շատ երկար չլինի իմ մասը, որտեղ մենք 30 րոպեով ենք վերցրել ժամանակը, արդեն խոսքը փոխանցեմ Սլավին, ով Figma-ի մասին կխոսի։ Figma-ն ավելի բարձր։ Էսպես Ժաուր ջան, հա, զուտ երեք խոսացել ենք ընդհանուր մեր պրոյեկտի մասին ու ընդհանուր տենց մեզանից ինչ որ բաներ։ Հա, այսօր ոնց որ սպանտան է եղել այն որոշումս, որ ինչ որ մի բան խոսեմ, կոնկրետ թեմա ընտրել եմ հենց Figma-ն, ինչի համար, որովհետև հիմա տեսեք, ասենք երբ որ մենք զբաղվում ենք արդեն մեր պատրաստի կամ այն product-ի հետ ենք աշխատում, որը որ գցենք պատրաստի է կամ պետք է իրան նոր պատրաստենք, այսինքն զբաղվում ենք իր user interface-ով, այսինքն իր արտաքին տեսքով։ Մենք նո աշխատում ենք կամ հիմնականում Figma-ի միջոցով, Figma ծրագրի կամ Adobe XD կամ էլ Sketch-ի։ Նո, ուրեմն քանի որ սպանտանի է եղել ինձ որոշումը, որ ես պետք է այսօր բան խոսամ, ինչ որ տենց պրեզենտացիա բացի համակարգչից մեջ իմ գործերից չունեմ։ Հիմա զուտ
կարանք մտնենք մեր Figma-ի edge-ը, ուրեմն տեսեք, այստեղ դուք էլ, ասենք, եթե հետաքրություն ունեք ընդհանրապես դիզայնի նամանավանդ UX/UI-ի հետ կապված, շատ հանգիստ կարող եք մտնել իրանց edge figma.com, ներբեռնել իրենց ծրագիրը ու չգիտեմ, ինչ-որ ուսումնասիրեք իրան, տեսնեք ինչ անում, ոնց անում։ Հա, այստեղ իրանք բացի այն, որ դու կարող եք ներբեռնել իրանց ծրագիրը, նո desktop տարբերակներից, համ ասենք կա Windows-ի համար, համ էլ Mac-ի համակարգիչների համար։ Բացի այդ էլ իրենք ունեն նաև հեռախոսի ծրագիր, նո ինչի համար են իրան հիմնականում ստեղծել, որպեսզի ասենք դուք ձեր պատրաստած ինչ-որ բաները կարողանաք, չգիտեմ, ձեր ընկերներին հեռախոսով տենց զուտ ցույց տալ կամ գցենք ինչ-որ գործնական հանդիպման եք, պետք է ինչ-որ մի բանի պրեզենտացիա կամ ինչ-որ API պրոտոտիպ ցույց տակ, այդպես շատ հարմար ձևերով իրեն ցույց տակ։ Նու հենց իրենց կայքում էլ դու կարող եք ընդհանուր իրենք դասընթացներ են գցում, հա, որպեսի ավելի լավ կարողանաք ծանոթանալ հենց Figma-ին, կարաք հենց դնեք կարդակ սովորեք։ Հա, հիմա կոնկրետ տարբերությունը ասեմ Figma-ի, գցենք Adobe XD-ի ու Sketch-ի հետ կապված, նախ առաջի ամենամեծ պլյուսը այն է, որ ինքը անվճար է, հա, նու կա վճարովի տարբերակ, բայց այնքան էլ էտի գցենք քեզ չի խանգարում, որ դու սենց լիովին օգտագործես ծրագրի հնարավորությունները, էլի, բացի այդ ունի անիմացիայի մի հատ շատ լավ թուլ, որ ասենք դուք կարող եք ձեր այն բաները, ինչի վրա որ աշխատում եք, դրանց տալ անիմացիա ու անիմացիոն ձևով դապուստում ցույց տաք ձեր կլիենտին կամ ձեր ընկերոջը, չգիտեմ, կամ ումը որ կցանկանաք։ Այ այդ ասենք շատ մեծ առավելություն է, որ հենց Figma-ն ունի ու հիմա էլ շատ դիզայներներ, շատ մարդիկ, նույնիսկ որ դիզայներ չեն, զուտ ասենք հետաքրքրված են կամ պահա գալի ինչ-որ մի բանով զբաղում են, որ պետք է ինչ-որ մի բան անել, օգտագործում են ավելի շատ Figma-ն, քան այն մնացած բոլոր app-երը։ Հա, այսպես, հիմա ընդհանուր մի հատ բան սենց ասեմ, եթե տենց մարդիկ է կան, որ չգիտեն, հա, մի քիչ թերի կարծիք կա ընդհանուր դիզայն այդ մասնագիտության հետ կապված, ինչումն է խնդիրը, որ ընդհանուր բառի իմաստը, սենց ասեմ, շատ մարդիկ սենց լիովին չգիտեն, թե նախ դիզայն ինչ ա նշանակում, դիզայներ ինչ ա նշանակում։ Դիզայն հենց իր առաջին իմաստով ինքը ոնց որ ճարտարապետ, արխիտեկտոր, սենց գծագրող մարդ ա նշանակում ու հա, նու թվային տիրույթում էլ իհարկե, ոչ թե ինչ-որ գծենք շենք հա կառուցում, ինչ-որ ճարտարապետություն նախագծի ինչ-որ բաներ անի։ Ու այդ թերի կարծիքը մի քիչ սենց խանգարում է էլի բոլորին, որպեսի հա, ինչ-որ լուրջ պատկերացում կազմվի էլի այդ մասնագիտության մեջ։ Նու կոնկրետ մասնագիտության պահով ասեմ UX-ը այդ ինքը իրանից հապավում է ներկայացնում, ինքը նշանակում է user experience, այսինքն օգտագործողի փորձը։ Կարճ ասած, եթե մենք զբաղվում ենք UX-ով, մեր R&D-ը, մեր նպատակը հենց ինքը մեր product-ի օգտագործողն է, այսինքն մենք ամբողջովին մեր էներգիան ծախսում ենք նրա համար, որ մեր product-ը, մեր թվային product-ը լինի մաքսիմալ հարմար մեր օգտագործողին, մաքսիմալ հասկանալի ու մաքսիմալ լավ հնարավորություններով, հա, այսպես ասեմ։ Իսկ արդեն UI-ը այդ նշանակում է user interface, անգլենից թարգմանաբար դա վիզուալ արտաքին տեսքը մեր թվային product-ի, հա, որը որ արդեն մեր հետազոտություններից հետո ինչ-որ սենց վերջնական տեսքով ներկայանալու է մեր օգտագործողին, ինչը արդեն ինքը պետք է օգտագործի։ Սենց մի հատ հետաքրքիր բանի մասին ասեմ, կոնկրետ UX-ի մեջ կա մի բան, կոչվում է Gestalt-ի 7 principles-ը, որոնք հիմա
պրոստը ժամանակի հետ կապված չտեղափոխեմ այն էկրանի, զուտ սենց պատմեմ, դուք էլ ինձ թվում է արդեն կհասկանաք։ Ուրեմն ինչ է ինքը իրանից ներկայացնում, այսինքն մարդիկ հիմնականում հակված են, նո ինքը վաբշե մտնում է կոգնիտիվ հոգեբանության, եթե իրան գիտականորեն նայենք, մտնում է կոգնիտիվ հոգեբանության շարքում, ու ինչ է ինքը իրանից ներկայացնում, որ մարդիկ հիմնականում հակված են վիզուալ ինչ-որ ինֆորմացիա, նո վաբշե տեսեք, մարդիկ վաբշե վիզուալ ինֆորմացիա ավելի շուտ են ընկալում, քան գցենք ինչ-որ տեքստ կամ ինչ-որ խոսք, հա, նույն այդ պատճառով գցենք YouTube-ը ավելի շատ են նայում, քան մարդիկ կարդում են, չգիտեմ, օնլայն տարատեսակ ինչ-որ բաներ, այդքան էլ էական չի, թե ինչ։ Ու հենց Gestalt-ի 7 օրենքները կայանում են նրանում, որ նախ, եթե դու դիզայներ ես, պետք է կոնկրետ UX-ի հետ կապված դու պետք է ամեն ինչ այնպես դասավորես, ընդհանուր քո API, ընդհանուր քո, չգիտեմ, web կայքի, ընդհանուր արխիտեկտուրան, ընդհանուր տեսքը այնպես պետք է իրան դասավորես, այնպես պետք է գծես, որ մաքսիմալ հասկանալի լինի քո օգտագործողին։ Ու սենց մի բան էլ կա, որ մարդիկ հակված են ու շուտ են կարում ըմբռնեն, շուտ են կարում հարմարվեն այն բանին, ինչը որ արդեն իրանք օգտագործել են կամ ինչ-որ մի տեղ տեսել են, կամ այդ նու արդեն իրենց, սենց ասեմ, իրենց հոգի հարազատ է։ Այսինքն ինչ է այդ իրանից ներկայացնում, որ դու չպետք է ինչ-որ շեղվես, չգիտեմ, նոր ինչ-որ միած սենց հեծանիվ հորինես քեզանից, այլ պետք է զուտ պատրաստի արդեն հեծանիվը իրեն ավելի արագացնել, ավելի տեսքը տեղը բերել, հա, սենց օրինակով բացատրեմ, որ հասկանալի լինի։ Այսպես, մեկ էլ սենց մի քիչ, նայեք, կոնկրետ UX-ը ինքը ընդհանուր նախ հոգեբանություն է, ինքը անալիտիկա է, ինքը մարքեթինգի հետ է շատ սերտ կապ ունի, հա, ու բացի այդ ինքը շատ լուրջ սենց լոգիկա է, սենց ասեմ, այսա մի վարկյան, մի հատ այդ բանի հետ կապված, ուրեմն ինքը մի քիչ սենց մարքեթինգ էլ է գնում նաև, կոչվում է օրեոնի էֆեկտ, որը որ իրանից ենթադրում է, եթե առաջին, նո առաջին տպավորությունը ինչ-որ մի բանից, եթե ինքը լավն է լինում, բնականաբար ինքը միշտ լավ է հիշվում, վաբշե սենց ասեմ, լավ տպավոր, մարդու մոտ վատը ավելի շուտ է տպավորվում, քան ինչ-որ լավ բաները, ու հիմնականում ձեր, չգիտեմ, կարիերայի մեջ աշխատեք այնպես բաներ անել, որ նյութերությունները մաքսիմալ նվազեցնեք, եթե նամանավանդ ասենք IT ոլորտում եք, ճիշտ է, այդ մի քիչ անհնար է, բայց կարակ այնպես անեք, որ ձեր պրոդուկտի օգտագործողի համար շատ ինքը հոգնեցնող չլինի, շատ ասենք թերությունները մինիմալիզացնեք, որ այդ թերությունները իրանց մոտ ավելի շատ չտպավորվեն, քան այն լավ բաները, որոնք իրոքից կան։ Նու ինչի մարքեթինգ, որովհետև ասենք տենց բան չէ էլի, որ պատահական չի ընտրված, օրինակի համար գեղեցիկ արտաքինով աղջիկներին, մոդելներին, որ ընտրում են ինչ-որ գովազդային հոլովակների համար, նու որ առաջի տպավորությունը լավ լինի, հեշտ հիշվի, ու գովազդը նայողի համար ինքը մտածի, որ հա, եթե էս սենց է, ուրեմն ինքը լավ տեղյակ է այդ, չգիտեմ, կոսմետիկայի պարագաներից, կամ ինչ-որ սենց ուժեղ տղա մեքենայի ռույլին, հա, ուրեմն նշանակում է, որ ինքը գիտի, դապուստիմ BMW-ն, որ լավ մեքենայ է, կարելի է առնել, ասենք BMW-ն, այսինքն ինքը այդ վիզուալ իրարխիան, այդ վիզուալ, ոնց ասեմ, վիզուալ վիզուալ ընկալումը ինքը նամանավանդ մեր դարում այնքան է զարգացել, որ շատ կամպանիաներ, շատ կազմակերպություններ շատ հեշտ կարում են մանիպուլացնել մի մած sense լայն զանգված հասարակությանը, ու իրոքից այդ ամեն ինչի մեջ ընդհանուր շատ դժվար է կողմնորոշվել,
ամեն հարցում։ Նույնիսկ թվումա, չգիտեմ, այդքանը, եթե հարցեր ունեք, հա, իմ ընկերը ավելացնելու բաներ ունի։ Հա, մի բան էլ ավելացնեմ, հենց UI UX-ի հետ կապված, գոնային առումով ընտրությունները հենց շատ կարևոր են, դեռ կա color psychology sense հասկացողություն, ամեն գույն ունի իր իմաստը։ Օրինակ բերեմ, բաց կապույտ գույնը Facebook-ի կամ Twitter-ի, իրենք հանգստություն են նշանակում։ Կան, օրինակ, բաց նարնջագույնը, էլի նույնպես ինքը հանգստության, ընկերասիրության անգամ, տեղինը, Snapchat-ի լոգոն որպես, ինքը պայծառության նշանա, սևը, կլասիկ, պրոֆեսիոնալիզմ, այսինքն sense manner, manner գետեր կան, որոնք պետք է միանշանակ ուշադրություն դարձնեք, ոնց UI UX-ում, որովհետև կայքը պատրաստելիս, եթե օրինակ կայքը լինի մենակ կարմիր, այդ մարդը երկար չի մնա ձեր էջ, ինչի, որովհետև կարմիրը տագնապի գույնն է, կարմիրը էմոցիաների ու հենց բուրըն էմոցիաների գույնն է, ու այսպես էլ, այսինքն մենք մարքեթինգի մասնագետներ իրականում շատ ենք աշխատում հենց սերտ աշխատանքներ տանում ենք UI UX-ի մասնագետների հետ, որտեղ կայքը հենց ամենակարևոր բաժնի մասն է։ Այդ գույները իրանք մի հատ լրիվ առանձին թեմա են, էլ իրանք կարելի է, չգիտեմ, ժամերով իրանք մասին խոսալ ու իրոքից գույնը ինքը իրանով շատ լուրջ ազդեցություն ունի, ընդհանրապես ոչ թե հենց թվային ոլորտում, այլ ընդհանուր մեր կենցաղում էլ, ու կարող են նկատածել լինեք, էլի, օրինակ սենց ասեմ, ես այդ Մալինովի գույնից, այստեղ նոր մեր Գեղամին էլ ասեցի, soft contract-ի այդ Մալինովի գույնից, ասում եմ ընկեր, ես ատում եմ ես գույնի, իմ համար շատ տհաճա։ Այսինքն ինչ այդ իրանից ենթադրում, չէ, կանացին կապ չունի, չգիտեմ, գույնին ինչ-որ կանացի տղամարդու, չգիտեմ, սենց բան չկա, հա, ու ասում եմ, սենց առաջի հայացքից, որ ես այդ գույնը տենում եմ, արդեն ինքը ինձ վանում է, որ ես գնամ, չգիտեմ, այդ գույնի ուղությամբ, ինչ-որ հա, մի բան այնտեղ անեմ կամ չգիտեմ, ինչ-որ բան հարցնեմ, այդպես, այդ էլ տենց ինքը մի հատ առանձին թեմա է ու շատ լուրջ թեմա է, էլի, գույնի ընտրությունը ընդհանրապես թվային ոլորտում, հա։ Այսքանը, շնորհակալություն, որ լսեցիք։